Օրեմս դա մեր ասենք հախորդի որոշումներն է, բոլորն էլ հարգարժանի մարդիկ են, եթե դուք այսօրվա իրավիճակի հետ, տես, հասարակ բան եմ ասում, այսօր իրավիճակը նայելով, իսկ մի սուտի հարցեք, Ժողովուրդ ջան, սա շինծու գործ է, շինծու, իմ հետ, ասենք թե քննություն չի կատարվել, որից է հարց ու պատասխան չկա, այդպիսի, որ մեկ ասի Տարուկյանը ընտրակաշարք, 17-12 թվին 17-ին տվելա, որ ընտրակաշակ բաժանեն, չկա այդպիսի բան, ու չէ էլ կարա։ Բացի դրան չեմ մարի, մա գնում եմ անվտանգություն կասեմ։ Միչե վերջ եք գնալու, ինչ ուր եք գնալու, ինչ եք անելու։ Բացի դրան, ինչի՞ վերջ, որ ես իմ ձայնը չեմ կտրելու, լիարժեք իրականությունը ներկայացնելու եմ։ Չէ, նկատի ունեմ կառավարության հրաժարականի պահանջի հետ կապված եք միչե վերջ գնալու։ Արդեն դա մենք հայ, որ ասում եմ 100%-ին պետք է փոխվի, կարող են նոր եմ ասում։ Դրանից էլ որ ցայտնոտի մեջ են գան, վախի մտնորոշ, այսօր դուք նայեք ինչա կատարվում։ Ամբողջ Հայաստանով մեկ ներքին ձորքերը սահմանից բերել, դրել են մարդկանց պարկը վախի մտ, ու իրանք խոսում են, որ իրանք ժողովրդի 100%-անոց, ասենք թե 100%-անոց ձեն վերսուղն են, դելը թող հիմա գնան, տեսնենք այդ բանը, աչքս առաջ եղել է, հով է բացառում, բայց հույսով հավատով խոստումներով, որ խոստումները պետք է կատարեն։ Հայաստանը ասացիք, որ դինելու են հանրահավաքներ արտակարգ դիմության ավարտից հետո։ Այո։ Այդ հանրահավաքներում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջը ո՞ն է ձեր օրակարգը։ Օրակարգը գգակ, ասեմ բոլորին, ես հիմա գնում եմ, հիմա ես Փոշմանել եք, որ աջակցել եք հեղափոխությանը։ Անվտանգության կողմին տեղ շնորհակալություն։ Փոշմանել եք, որ աջակցել եք Նիկոլ Փաշինյանին։ Հա, պարոն Սարգսյան, պատասխանը կընտրեմ, փոշմանել եք, որ աջակցել եք Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Սարգսյան, փոշմանել եք, որ ջուր եք բաժանել հեղափոխությանը։ Արդեն նախաձեռնող խումբը դեռ սումա, ինչ-ինչ։ Եթե կարանավորեն այս դեպքում արդեն թիմը շարունակելու է պայքարը։ Ավելի ոչ թե միայն թիմը, ամբողջ համագիրները, ամբողջ ժողովուրդը իմ գլխավորությամբ ամեն ինչ լանելու։ Ես նորից եմ ասում, հիմա քեզ հարց տամ։ Հեղափոխությունից հետո քո անձնական կյանքում, քո ընտանիքում բանափոխվի դեպի լավը։ Հարց եմ տալիս, ով անգից չպատասխանի, թո կյանքում երջանկություն չունի։ Հայ, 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 Մեկը ես եմ։ Ես գնացի։ Չեք ասում, եք հոշմանել եք, որ աջակցել եք հեղափոխությանը։ Ես ոչ մի բանի զորանում, ոչ մի բանի անում։ Միշտ տղեր, Դա Նիկոլ Փաշինյանի։ Ստեղ չեք կարող ասել։ Ինքներդ եք խնդրել, որ ջուր բաժանեք։ Նիկոլ Փաշինյանի։